Պատգամավորներ Բաբկենթունյանը եւ Վարազդատ Կարապետյանն առաջարկում են նվազագույն աշխատավարձը 55,000-ից դարձնել 63,000 դրամ։ Կառավարությունը հաշվարկել է, որ նվազագույն աշխատավարձը հնարավոր է բարձրացնել մինչեւ 68,000 դրամ։ Ընտանիքը, որպեսզի չգտնվի աղքատության ստորին միջին, այսինքն գտնվի աղքատության ստորին միջին եւ վերին գծերից վերև, այս թվով մենք ստացել ենք 67,660 դրամ։ Նվազագույն աշխատավարձի բարձրացումը կվերաբերի մասնավոր հատվածում աշխատող 45 եւ պետական ոլորտում աշխատող 35,000 քաղաքացիների։ Նրանք հիմա ստանում են ամսական 55,000 դրամ։ Վարչապետը հետաքրքրվեց. Ինչ խնդիր կլուծի նվազագույն աշխատավարձի բարձրացումը։ Ինչ է դա փոխում մարդկանց կյանքում։ 23-24 կոս 23.6 եւ ավելանում է աշխատավարձի այդ մարդկանց միանգամից եւ կա այլ ազդեցություններ, որոնք նաեւ ազգային ժողովում քննարկենք մեր գործընկերների հետ բարելավման իմաստով։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ ազգային վիճակագրական տվյալներին ու հայտնեց, որ տնտեսությունը լավ տրամադրություն ունի։ Մտահոգիչ ցուցանիշն ըստ վարչապետի արտահանման ոլորտում է։ Վարչապետի խոսքով Հայաստանից հումքի եւ չվերամշակված արտադրանքի արտանումը պետք է նվազագույնի հասցվի կամ վերացվի։ Մեր երկրից ոչ թե հանկարծ պետք է արտահանվի, այլ մեր երկրից պետք է արտահանվի մետաղական արտադրանք ընդ որում ինչքան հնարավոր է երկար վերամշակման ցիկլ անցած, այսինքն ոչ միայն ձուլակտորներ, այլև պատրաստի արտադրանք։ Ճիշտ է, մենք հիմա շատ ուրախանում ենք եւ ուրախալի է, որ նույն ելակի հիմա ծիրանի սեզոնն է սկսում, մենք արտանման ծավալներ կունենանք, բայց մեր երկարաժամկետ ռազմավարությունը պետք է լինեն, որ մեր երկրից հում, այսպես ասած, անմշակ ծիրան կամ ելակ պետքա դուրս չկա։ Դրական ցուցանիշը արձանագրել երկրի գլխավոր դրամատունը։ Կենտրոնական բանկը մեկ շաբաթում 50 միլիոն դոլար է պահոստավորել։ Երբ որ դուք ազգային ժողովում ելույթ եք ունենում, 131 միլիոն է հրապարակված թիվը, այդ օրը երեկոյան դարձավ 154, հետո նախորդ շաբաթվա վերջում դարձավ 171, հիմա 185, այսինքն մի շաբաթվա ընթացքում 50 միլիոն դոլար ներհոսելա մեր շուկա։ Եվ սա բավականին լավ ազդակներ են։ Կառավարությունում հրապարակվեց Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի ռեկտորի ընտրության արդյունքը։ 14 կողմ եւ 9 դեմ ձայներով ռեկտոր են տրվել Լիլիթ Արզումանյանը։ Ձեր ինստիտուտի շրջակայքը 2 թե 1 ամիս առաջ սեփական ձեռքերով եմ մաքրել, հույս ունեմ այդ մաքրությունը այնտեղ կպահպանվի։ Այս տարվա 5 ամիսներին հանրապետությունում 25 ներդրումային ծրագիր է իրականացվել 254 միլիոն դոլարի ներդրման պայմանով եւ 2379 աշխատատեղով։ Վարչապետի խոսքով ավելացված արժեքի հարկի վճարման հետաձգումը 3 տարով եւ մաքսատուրքից ազատումը 7 անգամ ավելացրել է ներդրումների աճը 4 անգամ աշխատատեղերը։ Նաիրի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։